Հանրապետությունում ժամը 20:30 րոպե, դուք դիտում եք Երկիրն այսօրի հիմնական թողարկումը, ես Սիլվի Մուրադյանն եմ, բարի երեկո։ Այժմ առաջարկում եմ միասին ծանոթանալ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող կարևորագույն զարգացումներին։ Global USA-ը եւ Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը համատեղ կյանքի են կոչել չափազանց կարևոր Արցախյան փոքր բիզնեսի աջակցության ուղղված մի նախագիծ, որը կոչվում է Shopping Armenia։ Հուլիսի 27-ին առավոտյան ժամը 9-ից կայացավ Shopping Armenia online առևտրի հարթակի շնորհանդեսը։ Նախագծի շնորհանդեսին ներկայացվել են Արցախից տեղահանված եւ Հայաստանում իրենց գործունեությունը կազմակերպած ավելի քան 100 անհատ արվեստագետների, արհեստավորների, փոքր արտադրություն ստեղծած գործարարների արտադրանքը, որը ներկայացված է Shopping Armenia .com online հարթակում։ Շատ կարևոր եւ շատ հետաքրքիր մի գաղափար է ընկած նախագծի հիմքում։ Shopping Armenia-ի կարգախոսն է՝ «Մի օգնիր ինձ, աշխատիր ինձ հետ»։ Նպատակը հետեւյալն է, որ հայը պետք է աշխատի արցախցի արտադրողի հետ, որպեսզի վերջինս մնա, ապրի եւ արարի հայրենիքում։ Նախագծի հիմնական նպատակը հենց սա է, որ այս պահին մենք կարողանանք աջակցել մեր արցախցի արտադրողներին, որպեսզի նրանք կարողանան իրենց ստեղծագործությունը, իրենց աշխատանք, իրենց ապրանքանիշը կարողանան վաճառել եւ իհարկե դրանցով ապահովել իրենց կյանքի բարօրությունը։ Նորաստեղծ հարթակը հնարավորություն է տալու աշխարհի ցանկացած կետից պատվիրել եւ ստանալ արցախցի մեր հայրենակիցների արտադրանքը։ Սա հնարավորություն եւ միջոց է նպաստելու բնորանից կտրված արցախցի մեր հայրենակիցներին իրենց գործունեությունն ու արտադրությունը կազմակերպելու, կայուն եկամուտ ապահովելու համար, ինչեւ Արցախ վերադառնալու հնարավորություն ստեղծվելը։ Ներկաները նշում են, որ այսօր ակամայից հուշերը տանում են դեպի Արցախ։ Այսօրվա շնորհանդեսը եւս մեկ հնարավորություն էր հանրությանը արցախցու արտադրանքի և մշակույթին ծանոթանալու համար։ Հարթակը դա հնարավորություն է, որպեսզի ոչ թե օգնուց ինչ-որ մեկ անգամյա աջակցություններ ցուցաբերելով օգնեն, այլ հենց օգնեն արցախցիներին աշխատելով իրենց հետ, գնելով իրենց արտադրանքը եւ մեծ հույս ունենք, որ սպասելիքները կարդարանան։ Շատ մեծ հույսեր են կապում Shopping Armenia-ի հետ, քանի որ այն միակ հարթակն է, որով կարող ենք մեր արցախյան արտադրանքը ներկայացնել արտասահմանում Ամերիկայում եւ այնտեղ ճանաչելի դարձնել արցախյանը, որպեսզի այնտեղի մարդիկ ավելի լավ, ավելի հստակ իմանան Արցախի եւ արցախցու մասին։ Շատ ծանր իրավիճակների հետ համընկավ ապրանքանիշի, այսպես ասած, կայացման փուլը, շրջափակում, ինչ այդ պատերազմ, դրանից հետո էլ պատերազմ, բայց ինչպես տեսնում եք, մենք այստեղ ենք եւ փորձում ենք առաջ նայել։ Հենց կազմակերպվածությունը այդ ամեն ինչի հնարավորություն տալով բավականին մեծ շանսեր ու մոտիվացիան արև տալիս արտադրողներին, որպեսզի շարունակեն իրենց գործը, ու նաեւ այդ հնարավորությունը հենց Սփյուռքի հայության համար, որ իրենք էլ օգտվեն մեր արտադրանքից ու այդ կապը պահպանվի։ Ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել այս նախագծի կազմակերպիչներին, եւ ուզում եմ, որ այս սկսված գործը Աստծո ողորմությամբ հաջողվի եւ մեծ հաջողություններ բերի մեզ։ Արցախցին միշտ աչքի է ընկել իր ստեղծարար ոգով եւ այսօր դա անզեն աչքով էլ տեսանելի է։ Երկիր Մեդիա հեռուստաընկերության տնօրեն Բագրատ Եսայանը նշում է, որ Արցախահայության բռնի տեղահանումից հետո զրուցելով Global USA-ի տնօրեն Միքայել Հարաբեդյանի հետ, որոշել են այսօր գործող շատ միջազգային օնլայն հարթակների օրինակով ստեղծել մի հարթակ, որը պետք է համայն հայությանը հնարավորություն տա արցախցու կողմից ստեղծած իր նախընտրած արտադրանքին ծանոթանալու եւ այն գնելու համար։ Լուծվել է նաեւ գնումը օրերի ընթացքում աշխարհի ցանկացած կետում գնող թին հասցնելու հարցը։ Shopping Armenia .com հարթակի միջոցով պատվիրեն այդ ապրանքը մեր արցախցի հայրենակիցներից եւ մի քանի օր հետո ընդամենը նրանք կստանան ապրանքը իրենց տանը։ Անցյալ տարի Ադրբեջանի կողմից արցախցիների տեղահանումից հետո ամբողջ հայության կարևորագույն առաքելությունը պետք է լինի ամեն ինչ անել, որպեսզի մեր հայրենակիցները հայրենիքում իրենց առօրյա կարիքները բավարարելու, ապրելու եւ ստեղծագործելու հնարավորություն ունենան։ Յուրաքանչյուր հայ, որ Արցախի կարոտն ունի, համի, արվեստի, մշակույթի կարոտն ունի, պետք է այցելի հարթակ։ Նշենք, որ շնորհանդես այցելում էին ինչպես արցախցիները, տեղի բնակիչները, այնպես էլ Սփյուռքից եկած մեր հայրենակիցները եւ նաեւ օտարերկրացիներ։ Յուրաքանչյուր գդորի մեջ, յուրաքանչյուր անգյունի մեջ Արցախյան սեր կա։ Սեր թրված է այդ բոլոր գործերում մեջը։ Այնպես որ մեր հանրության կմնա ոչ միայն հոս Հայաստանի մեջ, Երևանի մեջ, նաև մինչև հեռավոր Ամերիկա։ It's been 5 minutes so far, but it seems to be Ես ընդամենը 5 րոպե է ինչ այստեղ եմ, բայց արդեն հիացած եմ այստեղի մթնոլորտով։ Ինձ հետաքրքրում էր, թե ինչով եք դուք օգնում տեղահանված արցախցիներին, եւ այնինչ ես տեսնում եմ հիմա, պարզապես ոգեշնչող է։
Այս օրերին շատ կարևոր է, որ մեր հանրությունը համախմբվի եւ կարողանա իր զգացմունքները Արցախի նկատմամբ արտահայտել։ Այս աշխատանքները պատվիրելով եւ գնելով, ոչ թե օգնելով, այլ աշխատելով արցախցիների հետ։ Արցախցին հայը կրկին ուղղելու է իր մեջքը, իսկ այսպիսի ծրագրերը լավ հնարավորություն են միմյանց աջակցելու եւ սատարելու համար։ Ինես Ասուքյասյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն այսօր։ 1983 թվականի հուլիսի 27-ին Լիբանանահայ 5-հայորդիներ աշխարհին ևս մեկ անգամ հասկացրեցին միլիոնավոր անմեղ զոհերի վրեժխնդրության ջահագիրն է նաև ներկա սերունդը։ Այն սեփական պատմության հետ չհաշտվելու և վրեժխնդրության յուրօրինակ պատգամ էր։ Հենց այդ օրը Պորտուգալիայի մայրաքաղաք Լիսաբոնում թուրքական դեսպանատունը դարձավ թատերաբեմ 5-հայորդիների յուրօրինակ ողջակիզման։ Սարգիսը, Վաչեն, Սիմոնը, Սեթրակը և Արան ծնվել էին Լիբանանում, անդամակցել երիտասարդական միությանը։ Հետադարձ հայացքը էին նետել դեպի անցյալ ու չէին համակերպվել համաշխարային հանրության, անտարբերության ու լռության հետ։ Նրանք որպես հայ հեղափոխական բանակի զինվորներ գրավեցին թուրքական պետությունը խորհրդանշող շենքը և իրենց անձնազոհությամբ հայդատի համար մղվող պայքարին նվիրաբերեցին սեփական կյանքը։ Գրեթե կայծակնային արագությամբ իրականացրած գործողությունն ազդակ էր աշխարհին, որ հայությունը չի մոռացել իր պատմության ամենացավալի էջը և կոտրելու է արդարությունն ուրացող թուրքական պատնեշը։ Նրանց մարտիրոսությունը սխրանք էր, որը եկավ ամբողջացնելու այն զինյալ պայքարը, որը սկսվել էր դեռ 70-ականներին։ Հայ հեղափոխական բանակի մարտիկները մինչև ռմբակոծությունը նախապես տարածած հայտարարության մեջ նշել էին. Իրենց քայլն ինքնասպանություն չէ, այլ կյանքի նվիրում ազատության զոհասեղանին։ Պայթունից հետո ավարտված համարելով իրենց առաքելությունը, հակառակ Պորտուգալիայի իշխանությունների պահանջին Լիսբոն 5-ի անդամներն անձնազոհ եղան։ Սեպտեմբերի 15-ին նրանց աճյունները տեղափոխվեցին Լիբանան։ Տղաներին հողին հանձնեցին իբրև ազատության մարտիկների, ովքեր իրենց նահատակությամբ արդարություն պարտադրեցին աշխարհին։ Նրանց նահատակությունը երկար լռությունից հետո հաղթանակ էր հայոց պահանջատիրության ճանապարհին, որի կարևորությունը գիտակցել էին նաև լիբանահայ երիտասարդները։ Մինչ պայթյունը իրականացնելը Սարգիսը գրել էր. «Ինչպես որ կսե երգը, երբ չի լինում ելք ու ճար, խենթերն են գտնում հնար»։ Այո, մենք խենթեր ենք, բայց չակերտավոր խենթեր։ Եկեք և միացեք մեզ, հավատում եմ, որ կտիրանանք մեր հայրենիքին»։ Արդեն երկար տարիներ է, որ տարբեր երազանքներով և տարբեր աշխարհներում ապրող 5 երիտասարդների կորուստով, ում միավորեց արդարության և ազատության ծարավը, հպարտանում և միաժամանակ ցավում է ողջ հայությունը։ Նրանց լուսանկարների մոտ գրված է. «Թող այս դեմքերը ընդմիշտ դրոշմվեն յուրաքանչյուր հայի հիշողության մեջ»։ Իսկ մեծանուն բանաստեղ Հովանես Շիրազը նրանց կոչել է Լիսբոնի ողջակեզներ, պատկանելով հայությանը երբեք չմոռանալ այս զոհաբերությունը և նրանց վառած արդարության ջահը տանել մինչև վերջ։ Լիսբոնը, լինելով զինյալ պայքարի մի մասնիկը և արդարև գագաթնակետը, ոչ ահաբեկչական, ոչ էլ անգամ ծայրահեղ ազգայնական գործողություն չէր։ Լիսբոնը ազգային ազատագրական պայքար էր, պայքար ուղղված թշնամուդ է։ Թեպետ այս գործողությունը Սարդարապատի հերոսամարտի կամ Շուշիի հետ համեմատելի չէ, սակայն աննկուն ու համարձակ պայքարի վառ օրինակ է։ Լիսբոնի հնգյակի հերոսական արարքի խորհուրդներից էր թշնամուն մշտական վախի մեջ թողնելը, իսկ նպատակը հայդատը հայկական ու համաշխարային օրակարգում պահելը։ Սիլվի Մուրադյան, Երկիրն այսօր։ ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի մասնակիցների կոնֆերանսի 29-րդ նստաշրջանը COP29-ն այս տարի կանցկացվի Ադրբեջանում։ Որոշումը հրապարակվել է անցյալ տարի Դուբայում COP28-ի շրջանակներում կայացած լիագումար նիստում։ Նկատ ենք, Հայաստանն ավելի վաղ էր իր թեկնածությունն առաջադրել, սակայն Ադրբեջանը տասնամյակներ շարունակվող իր քաղաքականությանը համահունչ վերջին պահին որոշում կայացրեց հակընդդեմ հայտ ներկայացնել, որի նպատակն էր խոչընդոտել Հայաստանում ՄԱԿ-ի հովանուներք համաշխարհային այս միջոցառումն անցկացնելուն, ինչով էր պայմանավորված Ադրբեջանի նման քայլը։ Ադրբեջանը իր համար սկզբունքային հանձնառությունը որդեգրել բացարձակապես ոչնչացնել Հայաստանին որպես միջազգային որևէ հարցում դերակատար և բոլոր օղակներում խոչընդոտել որևէ հեղինակության դրական ձեռքբերման քայլերի։ Բացի դա, այս միջոցառումը գործիք է ծառայելու Ադրբեջանին, փորձելու համար մի կողմից մաքրվել Արցախի հայերի ցեղասպանության հանցագործությունից, մյուս կողմից էլ փորձ է արվելու Հայաստանի վրա բարդել, այսպես ասած, տարածաշրջանում էկոլոգիական աղետ ստեղծելու պատասխանատվությունը։ Խնդիրներ, որոնք որևէ փաստական, որևէ իրական հիմք չունեն մտահոգություն անգամ առաջացնելու, քանի որ դրանք բոլորը գտնվում են միջազգային հստակ վերահսկողության և մշտական դիտարկման ներքո, և այս առումով Ադրբեջանը ուղղակի իր հնարածին
խնդիրներով փորձելու է բեռնել այդ կոնֆերանսը, դա փորձելով դրանից փորձելով քաղաքական դիվիդենդներ քաղել եւ բնականաբար վստահաբար այդ վերջնական փաստաթղթում ինչ որ տեքստեր ամրագրել, որը հետո կարողանա դրոշակի պես թափահարել Հայաստանի ուղղությամբ։ Նկատենք, որպես այսպես կոչված բարի կամքի հերթական դրսևորում Հայաստանն իր աջակցություններ հայտնել COP29-ը հյուրընկալելու նպատակով Ադրբեջանի ներկայացրած հայտին եւ հանել իր թեկնածությունը։ Դրանի պատասխան Ադրբեջանը 32 հայ զինծառայողի վերադարձրեց Հայաստանին, դա ներկայացնելով որպես իր կողմից արվող մարդասիրական քայլ այն դեպքում, որ թե միջազգային իրավունքի համաձայն, թե 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ իր ստանձնած պարտավորության համաձայն Բաքուն իր կողմից պահվող ռազմագերիներին պետք է դեռևս 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո անհապաղ ազատ արձակեր։ Եվ այսպես Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիև նորերս լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ Ադրբեջանը Հայաստանին հրավիրել է COP29-ը կլիմայական գագաթնաժողովին։ Նրա խոսքով հրավերն ուղարկվել է խաղաղ գործընթացի ֆոնին, որի նպատակն է վերջ դնել Բաքվի եւ Երևանի միջև տասնամյակներ շարունակվող հակամարտությանը, որի պատճառով մինչ օրս երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ չկան։ Որպես կոնֆերանսի կազմակերպիչ Ադրբեջանը պարտավոր է հրավեր ուղարկել ՄԱԿ-ի բոլոր անդամ պետություններին, անկախ նայած նրանցից, որի հետ ունի դիվանագիտական հարաբերություններ, որի հետ չունի դիվանագիտական հարաբերություններ։ Եթե նա հրաժարվի նման քայլ անել, ապա այդ կոնֆերանսի կազմակերպչի խնդիրը հարցականի տակ կդրվի, եւ այստեղ նա շատ լավ հասկանում է։ Այլ խնդիր է, որ դա փորձ է արվում վաճառել, այսպես ասել, որպես լավ քայլ, այսպես բարի կամքի դրսևորում իրենց կողմից, եւ դա փորձ է արվում ներկայացնել իբրև թե նրանք ուզում են ինչ որ մի դրական առաջընթաց գրանցել հարաբերությունների զարգացման մեջ, մեկը մյուսի հետ բացարձակ առնչություն չունի։ Եվ այսպես փաստ ենք, որ Ադրբեջանի այս հրավերը պարզապես ձևականություն է։ Հրավերը սովորաբար արվում է միջոցառումից մոտավորապես 3-ից 6 ամիս առաջ ժամանակահատվածում։ Ադրբեջանցի պաշտոնյայի կողմից Հայաստանի Հանրապետության արտգործնախարարին ուղարկված այդ հրավերով Ադրբեջանն ուղղակի փորձ է անում որոշակիորեն բարձր մակարդակի պատվիրակություններ ապահովել այն երկրներից, որոնց մասնակցությունը կասկածի տակ է Հայաստանի նկատմամբ շարունակվող ագրեսիվ քաղաքականության պատճառով։ Դեսպանը նաև գտնում է, Հայաստանը պետք է մասնակցի COP29-ին մասնագիտական կառույցի ներկայացուցչի մակարդակով։ Ես վստահացնում եմ, որ այդ կոնֆերանսին կմասնակցեն հիմնականում բնապահպանության ոլորտի ներկայացուցիչները, նախարար, փոխնախարար մակարդակներով։ Խիստ կասկածում եմ, բացի իրենց խիստ բարեկամ, այսպես ասած, հարազատ երկրներից, որևէ վարչապետ կամ նախագահ այլ երկրներից մասնակցություն ունենա։ Ջունի Կաղաջանյանը վստահեցնում է, Ադրբեջանը առի թե բաց չի թողնելու Հայաստանի ներկայացուցչի բացակայության պարագայում նաև որոշ իրեն սպասարկող իսլամական պետությունների օգնությամբ ու միջոցով եզրափակիչ փաստաթղթում հակահայկական բոլոր հնարավոր ձևակերպումներն անցկացնելու համար։ Պետք է լինի, որպեսզի թույլ չտա այնտեղ մշակվող փաստաթղթում որևէ Հայաստանին վնասող ձևակերպումների ներդրման համար։ Եթե բացակայենք, դա նշանակում ենք, որ մենք հնարավորություն ենք տալիս իրենց նմանատիպ ձևակերպումներ ներառել այդ փաստաթղթում, զուտ այդ նպատակով, քանի որ մենք ունենք խնդիրներ բարեկամ երկրներ ունենալու եւ այս իշխանությունների ձեռամերային սուղ բարեկամ երկրների ցանցը, որ ունենք, դա էլ է արդեն սպառվել, այսինքն մենք չունենք այլ երկրներ, որոնց միջոցով մենք կկարողանանք ապահովագրել մեզ հնարավոր բացասական ձևակերպումներից։ Նարինե Ղուկասյան, Հարութ Ապրեսյան, Երկիրն այսօր։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանը Վայոց ձոր կատարվող մարզային այցի ճանապարհին կանգ է առել Տիգրանաշենում։ Ֆեյսբուքյան ուղիղ եթերում նա ասել է, որ իշխանությունը հավանաբար ներքին համաձայնությամբ անընդհատ հրապարակի վրա է պահում այն հարցը, որ օրերից մի օր սեղանին է դրվելու նաև այս տարածքը հանձնելը։ Մենք շարունակաբար գործունենք թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից առաջքաշվող և անընդհատ չավարտվող նախապայմանների հետ, որոնց շարքում են Հայաստանի սահմանադրության փոփոխումը, ԵԱՀԿ միստի խմբի լուծարումը, որը զբաղվում է բանակցային գործընթացով, ինչպես նաև Զանգեզուրի միջանցքի հանձնումը։ Այլևս ակնհայտ է, որ սահմանազատում և սահմանագծում գոյություն չունի, կամ միայն հայրենազատում իշխանության կողմից, ասել է Սրբազանը։ Ադրբեջանը անընդհատ խոսում է ինչ-որ արևմտյան ադրբեջանի, ադրբեջանական ադրբեջանցիների այստեղ բնակվելու մասին, չէ՞։ Հայաստանի կառավարությունը մի բառ չի խոսում անգամ իր իսկ մեղքով,
իր աչքի առջև բռնա համված, տեղա համված մարդկանց վերադարձի մասին, որ հիմա է տեղի ունեցել, ընդամենը մի քանի մեկ տարի առաջ, չի խոսում մեկ բառ։ Եվ այս համատեքստում մեզ համար այո, կարևորագույն հարց այսօր մեր հայրենակիցների տուն վերադարձը։ Սրբազանը նաև նշում է, որ այս պայքարի բովանդակությունը իր հոգևոր բարոյական եզրաշերտով երբեք չի կարող վնասվել, մեռնել կամ մարել։ Հիշեցնենք, որ Բագրատ Սրբազանը ավելի վաղ հայտարարել էր սեպտեմբերից ակտիվ պայքարի վերսկսման մասին։ Սամվել Վարդանյանի տնային կալանքը փոխվել է վարչական հսկողության, այս մասին հայտնել է փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Վերաքնիչ դատարանը մասնակի բավարարել է պաշտպանության կողմի բողոքն ու Սամվել Վարդանյանի տնային կալանքը փոխել վարչական հսկողության, գործով անցնող անձանց հետ շփում չունենալու պայմանով։ Ուժի մեջ են նաև 7 միլիոն դրամի չափով գրավն ու բացակայելու արգելքը, Սամվելի անազատությունն էլ տևեց ուղիղ 100 օր։ Դատարանը անգամ իր որոշումը կայացնելիս դուրս եկավ դատախազության քննարկման շրջանակներից, և դատախազությունը օրինակ հարց չէր բարձրացրել տուժողի նկատմամբ, ուրեմն տուժողի նկատմամբ, տուժողի դրա ներազդելու ռիսկի մասին։ Դատախազությունը իր դատողությունները անելու հետ վերաբերում է դեպքումից ասված բիզնեսի մեջ։ Դատախազությունը խոսելով նրա մասին, որ իշխանապետ դարձի, նշում է, որ առիթ ոստիկանական վերելուցում Սամվել Վարդանյանը կարող է ապօրինի հանդիպումը ունենալ այդ բարոցի բկալի նպատակով, ուժերի մասին խոսք չեն գնում։ Այդ դատարանը սեփական նախաձեռնությամբ, որպես ռիսկի գործոն, համարեց նաև ուժերի նպատմամբ ազդեցություն ենթադրելու վտանգը, ինչը մեր համար նորմալ էր։ Երասխի հատվածում դիրքային որևէ փոփոխություն տեղի չի ունեցել, այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հերքելով տարածված տեղեկատվությունը։ Սոցիալական ցանցի օգտատերերից մեկի կեղծիկ ու ապատեղեկատվություն հանդիսացող գրառումը հայտնվել է մամուլում, ինչի կապակցությամբ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Երևանի հատվածում դիրքային որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Զանգվածային լրատվամիջոցների գործընկերներին հորդորում ենք հետևել պաշտոնական տեղեկատվությանը, սուտ և կեղծ լուրեր չշրջանառել, նմանօրինակ դեպքերում էլ ճշտումներ կատարել պաշտպանության գերատեսչության համապատասխան ստորաբաժանման հետ, նշված է հաղորդագրության մեջ։ Շեշտվում է նաև, որ վերջին օրերին նկատվում է այլ երկրների հատուկ ծառայությունների կողմից օտարալեզու լրատվամիջոցներում Հայաստանի զինված ուժերի գործունեության տարբեր ոլորտներին առնչվող և ուղղորդված ապատեղեկատվություն հանդիսացող հրապարակումների աճի միտում։ Պաշտպանության նախարարությունը այս կապակցությամբ հանրությանը և զանգվածային լրատվամիջոցների գործընկերներին հորդորում է լինել զգոն և հետևել պաշտոնական տեղեկատվությանը։ Նշենք, որ ավելի վաղ Facebook-յան օգտատերերից մեկն իր էջում գրել էր, որ օրերս Սյունիք մեկնելու ճանապարհին պատահաբար նկատել է, որ Երասխի հատվածում կարևոր հենակետերից մեկի վրա արդեն ծածանվում է թշնամու դրոշը։ Սպուտնիկ Արմենիան գրավոր հարցմամբ դիմել էր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն, ճշտելու Հայաստանը մասնակցելու է Թուրքիայում կայանալիք 3+3 ձևաչափով արտաքին գործերի նախարարների առաջիկա հանդիպմանը, թե ոչ։ Ավելի վաղ Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մեհդի Սոփանին հայտարարել էր, որ 3+3 ձևաչափով արտգործնախարարների հաջորդ հանդիպումը տեղի կունենա Թուրքիայում մոտ ժամանակներս։ 3+3 ձևաչափով տարածաշրջանային հարթակի երրորդ հանդիպման և Հայաստանի հնարավոր մասնակցության վերաբերյալ հստակ պայմանավորվածության առկայության պարագայում հանրությունը կիրազեկվի պատշաճ ժամկետում, հայտնում է արտաքին գործերի մամուլի ծառայությունը։ Հիշեցնենք, որ 3+3 հարթակը ենթադրում է Հայաստանի, Ռուսաստանի, Իրանի, Ադրբեջանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարների մասնակցություն, իսկ Վրաստանը նախկինիպես հրաժարվում է միանալ այս հարթակին։ Հավելենք, որ այս ձևաչափով առաջին նիստը տեղի է ունեցել 2021 թվականի դեկտեմբերին Մոսկվայում Հայաստանի, Ռուսաստանի, Իրանի, Ադրբեջանի և Թուրքիայի փոխարտգործնախարարների մակարդակով։ Երկրորդ նիստը տեղի ունեցել 2023 թվականի հոկտեմբերին Իրանում։ Հուլիսի 26-ին համացանցում տեսանյութ էր տարածվել, թե ինչպես է մանկապարտեզի ննջարանում չքնելու պատճառով դաստիարակը ծեծում մի երեխայի։ «Արդեն զզվծրիր դու ինձ», ծեծելուն զուգահեռ ասում է մանկապարտեզի աշխատակիցը, իսկ երեխան լացելով փորձում է փախչել նրանից։ Տեսանյութի հրապարակումից րոպեներ անց մեկնաբանություններից պարզ է դառնում, որ դեպքը տեղի է ունեցել
Արարատի մարզի փոքր Վեդի համայնքում։ Ոստիկանները ձերբակալել են մանկապարտեզի աշխատակցին, չի ուշանում նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության հայտարարությունը, որում նշվում է, որ հուլիսի 26-ին սոցցանցում տարածված տեսանյութի կինը, ով ծեծի է ենթարկում մանկապարտեզի սանին, արդեն ձերբակալվել է։ Նշվում է նաև, որ ներքին գործերի նախարարության ոստիկանության ուսումնասիրությամբ պարզվել է, որ դեպքը տեղի ունեցել Արարատի մարզի փոքր Վեդի գյուղի մանկապարտեզում այս տարվա մայիսին։ Հայտարարության մեջ նշվում է նաև, որ ներքին գործերի նախարարության ոստիկանության Արարատի բաժին է հրավիրվել մանկապարտեզի տնօրենը, որից ընդունվել է հաղորդում։ Տեսանյութում պատկերված մանկապարտեզի 45-ամյա աշխատակիցը հայտնաբերվել է Վեդիի Թումանյան փողոցում, անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել և կազմված փաստաթղթերով ներկայացվել է քնչական կոմիտեի Վեդիի քնչական բաժին։ Բարոյական տեսանկյունից ցանկացած բռնություն բնականաբար մերժելի է և պետք է պարսավանքի ենթարկվի, հասարակությունը պետք է մերժի և ընդհանրապես նման երևույթները մեր իրականության մեջ պետք է տեղ չունենան։ Բայց քնչական մարմինը իրավական գնահատական տվող պետական մարմին է, նախաքննական մարմին է և իր գնահատականները իրավական առումով տալիս է միայն դեպքի հանգամանքները մանրամասն ուսումնասիրելով, քրեական վարորդի շրջանակներում պարզելու համապատասխան հերքող կամ հաստատող փաստեր, ապացույցներ ձեռք բերելու արդյունքում։ Ինչպես արդեն նշել ենք, նախաձեռնվել է քրեական վարույթ, քրեական օրենսդրի գրքի 196-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետի հատկանիշներով, այսինքն անչափահասի նկատմամբ ֆիզիկական կամ հոգեկան ուժեղ ցավ պատճառել է, իրականացում է նախաքննություն, ինչպես նշել ենք, դաստիարակը այս պահին ձերբակալված է, իրականացում են քնչական գործողություններ, որոնց արդյունքների ձեռնելով արդեն պարզ կլինի քրեական հետապնդում իրականացնելու ենք թե ոչ, այսինքն դրան ուղղված համապատասխան քրեադատավարական ընթացակարգ կապահովի։ Այս պահին այսքանը կարող եմ ասել, մնացածը ցույց կտա քննությունը։ Եվ այսպես փոքր Վեդու մանկապարտեզում երեխայի նկատմամբ առերևույթ բռնություն կիրառելու դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Վեդու քնչական բաժնում քրեական վարույթ է հարուցվել, դաստիարակին ձերբակալելու որոշում է կայացվել։ Վարույթն իրականացնող մարմնի կողմից կայացվել է որոշում վերոնշյալ հանցանքն առերևույթ կատարելու մեջ անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի հիմքով մանկապարտեզի նշված դաստիարակին մինչև 72 ժամով ձերբակալելու վերաբերյալ։ Նախաքնությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն նախաքնության ընթացքում դրա արդյունքների վերաբերյալ թույլատրելիության սահմաններում անհրաժեշտ տեղեկատվություն կդրամադրի։ Քնչական կոմիտեն հորդորում է նաև խուսափել ինչպես երեխայի, այնպես էլ ձերբակալված անձի վերաբերյալ անձնական տվյալներ հրապարակելուց, ելնելով ինչպես երեխայի լավագույն շահից, այնպես էլ անմեղության կանխավարկածի սկզբունքից։ Նարինե Ղուկասյան, Երկիրն Այսօր։ Կրեմլը Թուրքիային խնդրել է ոչ մի դեպքում ժամանակակից զենք չփոխանցել Ուկրաինային։ Աղբյուրների համաձայն նախազգուշացումը հնչել է պաշտոնական տեղեկատվությունների ֆոնին այն մասին, թե թուրքական իշխանությունները պատրաստ են սկսել գաղտնի կերպով Կիևին մի շարք զինատեսակներ մատակարարել։ Բոլոր հնարավոր ուղիներով Անկարային տեղեկացվել է, որ նման գործողություններն անընդունելի են և կհանգեցնեն ծայրահեղ տխուր հետևանքների երկկողմ հարաբերությունների համար։ Դրանից հետո Ռեջեփ Թայիփ Էրդողանի թիմը կապ է հաստատել Կրեմլի հետ և վստահեցրել, որ նման տարբերակներ լրջորեն չեն քննարկվում։ Ըստ թուրքական կողմի, ՆԱՏՕ-ի ղեկավարությունը բազմիցս խնդրել է Անկարային զգալի ռազմական օգնություն ցուցաբերել Ուկրաինայի զինված ուժերին, սակայն այդ խնդրանքներն ու արձագանքները միշտ եղել են բացարձակապես բացասական, ավելացնում են ինսայդերները։ Հայաստանի և Ադրբեջանի միջև լայնամասշտաբ ռազմական էսկալացիա չի սպասվում, այս կանխատեսումը ներկայացրել է Fitch վարկանշային գործակալությունը։ Երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի կնքումը գնահատվում է որպես բարդ գործընթաց, հաշվի առնելով Ադրբեջանի պահանջները Հայաստանի նկատմամբ արտատարածքային միջանցքի և սահմանադրության փոփոխությունների վերաբերյալ։ Սակայն գործակալությունը հակամարտության սրացում չի ակնկալում, նույնիսկ հաշվի առնելով, որ ադրբեջանական զորքերը դեռևս մնում են Հայաստանի տարածքի առանձին հատվածներում և երկու երկրների ուժերի միջև փոխհրաձգություններ են տեղի ունեցել։ Աշխարհաքաղաքական կանխատեսումներում Fitch-ն անդրադարձել է նաև Ռուսաստանի հետ հարաբերություններին։ Գործակալության գնահատմամբ չնայած Հայաստանի և Ռուսաստանի քաղաքական հարաբերությունների վատարացմանը, տնտեսական կապերը մնում են ամուր, իսկ Հայաստանի էներգետիկ գաղտնիությունը Ռուսաստանից բարձր։ Fitch-ը Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի կամ Եվրամիության կողմից Հայաստանի նկատմամբ կրկնակի պատժամիջոցներ չի կանխատեսում և ակնկալում է, որ Հայաստանի ֆինանսական հատվածը կհետևի Ռուսաստանի դեմ ուղղված պատժամիջոցներին։ Այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, օրվա լրահոսը կամփոփենք ժամը 22:30-ին, իսկ մինչ այդ առաջարկում եմ ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումներին։